հարցումը գա, որ միշտ ինձ ուղված է եւ միշտ ճանաչել եմ պատասխան տալ, այն է թե ինչպես ես գրնամ ներել իմ թշնամիս։ Նախ սահմանենք թշնամի պարը, ինչս էլ է թշնամի։ Թշնամին այն է, որ ինձ հակառակ կգնա, այն է, որ ինձ հետ կվիճի, որ ինձ կպարգանա, որ չարություն է մաղթում ինձ, կամ նույնիսկ ինձ չարություն է անում։ Եվ մենք կյանքին մեջ հաջող կհանդիպենք այսպիսի մարդկանց։ Բոլորս ունենք մեկը մտքին մեջ, որ թշնամի կնկատենք։ Եվ ուրեմն այս թշնամիները մեզի վնաս են պատճառում, մեզի հետ չեն խոսում, նույնիսկ չարիք են անում մեզ հանդեպ, թե մեր հանդեպ որպես անձ, թե մեր հանդեպ որպես համայնք, որպես ազգ։ Օրինակ համար, ես ինչպես կգնամ ներել թուրքը, որ իմ մեծ հայրերս եւ մեծ մայրս մերցուցին, սատկեցուցին։ Ես չեմ ունեցած բաբիկ, երկու բաբիկներս չեմ ունեցած, Գորան 1915-ի ցեղասպանության։ Ուրեմն ես ինչպես կգնամ ներել իմ թշնամիս։ Անչուշտ նախ պետք է հասկանանք, որ ներելը պատասխան մնե խնդրանքին։ Այսինքն թշնամիդ կամ քեզի հակառակորդ եղողը, ան որ չարիք է արած քեզի, նախանիգա պետք է քիտնա իր հանցանքը եւ երկրորդ պետք է խնդրել ներողություն իր հանցանքին համար։ Այսինքն պետք է քիտնա իր հանցանքը, պետք է զղջա իր հանցանքին համար եւ պետք է խնդրել ներողություն եւ նաեւ պիտի ճանա ինչ որ կգնա անել, որ հադուցում ընե իր չարիքին համար։ Գիտեք, ամենն տասական օրինակը անչուշտ այն է, մեր հայերին հակառակությունը թուրքերի հետ եւ փոխադարձաբար, թե մենք արդյոք գրնանք ներել թուրքը։ Անչուշտ եթե ներողություն խնդրող չկա, ինչպես կգրնանք ներել։ Անկամ մահայրս ինձ հարցուց, հայրս, որ գործունցուց իր հայրը եւ մայրը ցեղասպանության ադեն, ասավ թե դղաս, թուրքին պետք է ներենք, անչուշտ իր հարցումը խաղ հարցում մներ։ Այսինքն եթե ասեմ, թե այո, պետք է ներենք, պիտի ասեր ինձ թուն ինչ տեսակ հայ ես։ Եթե գսեմ, թե պետք չէ ներենք, պիտի ասեր ինձ թե դու ինչ տեսակ քրիստոնյա, ինչ տեսակ քահանա ես, չէ՞ որ մեր դերը գսե, որ պետք է մեր թշնամիներին ներենք։ Ես պատասխանեցի իրեն, ասի, հայրիկ, պետք չունիս ներելու։ Դարձավ ինձ, ասավ, «Է դու ինչ տեսակ քահանա ես, ուրեմն դու քո քարոզածից չես ավադար, չէ՞»։ Հայրիկ ջան, նախ ներողությունը գուքա որպես պատասխան խնդրանքիմը։ Քեզանից ներողություն խնդրած են, ոչ, ուրեմն մինչև որ ներողություն չխնդրեն, պետ չունիս ներելու, բայցսի դու պատրաստ պետք է ըլլաս ներելու։ Այսինքն ներելը մեկ բան է, պատրաստ լինելու ներելու ուրիշ բան է։ Ուրեմն մենք պատրաստ պետք է ըլլանք մեր թշնամին ներելու, եթե իրենք արդար օրեն ներողություն են խնդրում։ Ինչպես պատրաստ պիտի ելանք, այդ պատրաստությունը ինչի մեջ կգայանա։ Այն է, որ պետք է աղոթենք մեր թշնամին համար։ Դժվար է անչուշտ աղոթել թշնամին համար, բայց առաջին հերթին մեր աղոթքը պիտի ելա, որ նրանք հասկանան իրենց սխալը եւ նրանք խնդրեն ներողություն իր ըրած սխալին համար։ Ուրեմն նախ մեր աղոթքը այդ պիտի ելա, այսին արտարության համար աղոթք, որ մեր թշնամին այսպես թարցիկա, որ հերանա իր թշնամությունից, եւ այն ժամանակ եթե ինքը պատրաստ է եւ այդպես կխնդրի ներողություն, մենք ալ պատրաստ պետք է ըլանք ներել, սակայն ներողության խնդրանքը պետք է անգեղծ զլա։ Եթե ես մեկի մը
վիրավորածեմ, եթե ես մեկին մը չարի կրածեմ, ես եթե գուզեմ ներողություն առնել այդ անձեն, ես պետք է ես պետք է հադուցում ունեմ անոր ըրածին վրա, այս իմ ըրածիս վրա, այսին ես պետք է ցևով մը այդ սխալը, որ ես կատարած եմ, անիգա ջշտեմ, այսինքն արտարության հետևեն պետք է ըլլամ։ Ուրեմն այս պարակայի մեջ ես հորս ասի, որ եթե թուրքը, եթե ասենք այդ թուրքը, որ քո հայրը և մայրը սպանեց, և քեզի մոտենա, և ցերկին մեջ թանակ կա, և ասե թե այս թանակով ես քո հայրը և մայրը սպանեցի, և ես կսղճամ իմ ըրածիս համար, ար այս թանակը, և թուն ինձ ես սպանե, ինչ պիտի անես։ Սիտողաս այդ պարակային, եթե ինքը անգեղձ է և ներողություն է խնդրում, ինչ պիտի անեմ, պետք է ներեմ իրեն։ Եվ հորս ասածը շատ ճիշտ էր, քրիստոնյաները այդպես պետք է լան։ Հիմա անչուշտ ես խոսեցա հայ և թուրքի մասին, բայց նաև այդ պետք է կանք ընտանիքների մեջ հագարագություն, ամենեն մեծ թշնամությունը գլա ընտանիքի մեջը, հայրը զավագին հանդեպ, եղբայր քրոջը հանդեպ, այսպես ամենեն մտերիմ հարազատները իրարու հանդեպ, երբեմն այնպիսի անիմաստ վեճին մեջ գինան։ Եվ սակայն քրիստոնյա մարդը պիտի չանա, որ այդ հագարագությունը վերնա, որ հաշտեցում լինի ընտանիքին մեջը։ Եվ առաջին պայմանը այն է, որ պետք է աղոթենք նրա համար, որ մեզի վնաս է հասցուցած։ Եվ գիտեք, աղոթքը իր դեղը, իր թերը կխաղա։ Եվ ես օրինակ համար գիտեմ կյանքիս մեջը, ես ամարտ եմ, երբեմն մարդիկ կան, որ ինձի փարգացած են, և մարդիկ կան, որ ինձի նեղած են, և վատ զգացումներ ունեցած եմ նրանց հանդեպ, բայց միշտ հիշած եմ, որ նրանց համար աղոթեմ, որ թե իրենք փոխվին, և նաև ես ալ փոխվիմ, նաև ես ալ ավելի պատրաստ լինիմ ներողություն դալու։ Եվ գիտեք, կյանքիս մեջ այնպես մը պատահած է, որ բոլոր նրանք, որոնց հանդեպ ես այդպիսի հակարագություն ունեցել եմ, վերջի վերջո հաշտեցում եկած է։ Եվ այդ հաշտեցումը ես կհավատամ եղավ աղոթքի պատճառով։ Ուրեմն, ինչպես կրնանք ներել մեր թշնամին, նախ և առաջ պիտի աղոթենք նրանց համար։ Երկրորդ, պիտի ուզենք, որ հաշտեցում լինի, այսինքն միայն աղոթելը չի պավեր, այլ նաև մենք պետք է ուզենանք, որ հաշտեցում դեղի ունենա իմ և իմ թշնամիս միջև։ Եվ այդպես կտեսնեք, թերևս մեկ են չի պատահիր, բայց ժամանակին ընթացքին կտեսնես, որ Աստված թե քեզ կփոխե, և Աստված թե քո թշնամի դալ կփոխե, և ներելու այդ իղծը իրականանա։ Ուրեմն ներելը ասել է, թե նախ և առաջ պիտի ուզենք, որ ներողություն լինի, և պատրաստ պետք է լինենք հաշտեցման համար։